նախկին խոսնակի շուրջ տեղի ունեցող իրադարձություններին հետևում եք եւ որևէ Մեր իմ նախկին խոսնակը Լիլիթ Աղեկյանի մասին է խոսքը։ Ես միանշանակ պաշտպանում եմ Լիլիթ Աղեկյանին, միանշանակ։ Չնայած մենք իրար հետ չենք խոսում։ Ես ոնց որ դուրս եմ եկել քաղաքապետարանից, ուրեմն 13 տարի մենք իրար հետ չենք խոսացել։ Ես իրեն, ես ասեմ ձեզ, որ շատ ցավում եմ այս պահին, որ Ազապ աղջիկան տարե կալանավորել են։ Ինչի համար? Խոսքի ազատության համար։ Եւ նաեւ այդ կերպ Եւ գիտեք ինչ, եւ գիտեք ինչ, ասեք, կարող է բաներ կա, որ չեմ ընդունել, ընդուպ մարդ եմ ուղարկի, ասել եմ, այդ քեզ սխալ ես պահում, այսպես պահի կամ այնպես պահի։ Այո, ես բաներ կա, որ չեմ ընդունում իրա արածից։ Բայց այդտեղ էլ բաներ կա, որ պետք է մի հատ իրա կողմից էլ մենք նայենք։ Ընդուպ ինքը իմ ամենամոտիկի վրա բան է կրել։ Ամենամոտիկ։ Ինքը իմ ամենամոտիկ մարդկանցից մեկին դատի է տվել, ասեմ ձեզ։ Չէ, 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 չէ։ Իմ թիմի համար էլ շատերին բան է ասում, իմ թիմի համար էլ շատերին բան է ասում, բայց ես իրան սիրում եմ, ես իրա վրա շատ ամակ ունեմ, իրա սխալները ես համարում եմ, որ ես լավ չեմ իրեն զգաստացրել, եւ հավանական է ինքը որ դուրս եկավ, ինքը դուրս կգա անպայման, ես իրեն կզգաստացնեմ, ավելի լավ կլինի, բայց ինքը որ լավ աղջիկ է, հայրենասեր աղջիկ է, ես իրան սիրում եմ, հարգում եմ, իմ լավ աղջիկս է։ Դատապարտել Իրա էլ ցավը տան իմ Լիլիթից, դե գնացեք։ Պարոն Ղուկասյան, դատապարտելի չի կնոջը այդ գիշերազգեստ Խայտառակություն է։ Ես դատապարտում եմ բոլոր նրանց, ովքեր որ մասնակցել են ու մասնակից են եղել այդ գործընթացին։